Ապրիլի 21-ին Սևանի Վլադիմիր Կարապետյանի անվան համար 3 հիմնական դպրոցում անցկացվեց դպրոցականների Սպորտլանդիայի մարզային փուլը։ Այն ընթանում էր առաջինից երրորդ դասարանների աշակերտների միջև։ Մարզային փուլին մասնակցեցին տարածքային փուլի հաղթող մարզի 5 դպրոցները։ Ընդհանրապես տարածքային փուլերին մասնակցել են 69 դպրոցներ, 1-ից 0 դասարանների աշակերտների։ Մրցումները անցկացվում են առաջին անգամ, այն ընդգրկվում է նախագահի մրցանակի համար միջոցառումների շարքում։ Ես փուլում արդեն հաղթող թիմերը 1-ից 0 տեղերը կստանան ֆինանսական օժանդակություն գույքի տեսքով։ Մասնակիցներն առաջինը մրցեցին խաղային փոխանցում ավազք մարզաձևում։ Այսօր բոլորը մարտական են տրամադրված, այդ թվում նաև մենք։ Ես ցանկանում եմ հաջողություն բոլորին և արդարացի խաղ։ Մենք ընդհանրապես մրցումներում շատ ենք հաղթել մեր դպրոցը։ Եվ տարածքային փուլի հաղթանակը մեզ համար օրինաչափություն էր։ Եվ առաջի անգամ մեզ մրցումները երեխաները լավ են պատրաստված, հույս ենք, որ մրցանակային տեղ կգրավենք։ Ես Գավառից եմ, Հացառատ գյուղից։ Ես շատ լավ տրամադրությամբ եմ եկել այստեղ, պետք է հաղթենք ամպայման։ Դե բնականաբար պարապել ենք, պատրաստվել ենք, որ հաղթենք, դե ուժեղն է հաղթում բնականաբար, եթե հաղթեցինք, հաղթենք, եթե չէ, կաշխատենք մյուս տարի։ Մեր դպրոցը շատ տրամադրված է և ուզում եմ, որ մեր դպրոցը շատ հաղթի։ Մենք այսօր պետք է հաղթենք։ Մենք այսօր մասնակցում ենք մարզային փուլին, որ հաղթենք, հաղթանակաս դու վերադարձակ։ Հաջորդ 4 մարզաձևերն էին փոխանցումավազք կարգելքների հաղթահարմամբ, փոխանցումավազք մարմնամարզական օղակներով, վարժություն մանկական եռանիվ հեծանվով և օլիմպիական խորհրդանիշի հավաքում։ Գեղարքունիքի մարզի հանրակրթական դպրոցների առաջինից երրորդ դասարանների աշակերտների միջև անցկացվող Սպորտլանդիան նախաձեռնել է Հայաստանի Հանրապետության Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար։ Մրցման արդյունքում առաջին տեղը գրավեց Գավառի Պապին Ղանդիլյանի անվան համար 2 միջնակարգ դպրոցը, երկրորդ տեղը Սևանի Վլադիմիր Կարապետյանի անվան համար 3 հիմնական դպրոցը և երրորդ տեղը Մարտունու Մնաց Մելիք Շահումյանի անվան համար 1 հիմնական դպրոցը։ Մրցման արդյունքում առաջինից երրորդ տեղերը զբաղեցրած դպրոցները ստացան դրամական պարգևներ, հավաստագրեր և գավաթներ, իսկ հաղթող դպրոցը հունիսին Վանաձորում կմասնակցի Հանրապետական եզրափակիչ փուլին։ Արփինե Մինասյան, Արգան Պողոսյան, Գեղամաուր։